Ցանկանում եմ ակնհայտ բան հարցնել ձեզ, ինչը վերաբերում է Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացին։ Հիմա արդեն 5 ամիս է, ինչ ադրբեջանական ուժերը լիակատար հսկողության տակ են առել Լեռնային Ղարաբաղը։ Դրանից հետո խաղաղության մասին քննարկումներ են տեղի ունեցել։ Նախագահ Ալիևը խոսել է խաղաղության և 30-ամյա հակամարտությանը պաշտոնապես վերջ տալու իր պատրաստակամության մասին։ Սակայն դրանից հետո ոչինչ տեղի չի ունեցել։ Որտեղ եք հիմա և ինչու է ձգձգվում։ Նախ պետք է արձանագրել, որ միջազգային առնվազն 3 ֆորմատներով կամ առնվազն բառոճիշտ 3 ֆորմատներով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության սկզբունքները համաձայնեցված են։ Առաջին դա տեղի ունեցել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քառակողմ հանդիպման ընթացքում, որին մասնակցել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և ես, և մենք երկար քննարկումներից հետո ընդունել ենք համատեղ հայտարարություն, որտեղ արձանագրվում է հետևյալ սկզբունքը, որ Հայաստանը և Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Ինչ է սա նշանակում։ Ալմատայի հռչակագիրը հետևյալի մասին է, և այն ստորագրել են ստորագրումից առաջ դեռևս կամ դրանից որոշ ժամանակ առաջ խորհրդային միության մաս կազմած 12 հանրապետություններ, նրանք այդ հռչակագիրը ստորագրելով արձանագրել են մի քանի բան։ Առաջինը, խորհրդային միություն դադարում է գոյություն ունենալ, և այդ հանրապետությունները դառնալով ինքնիշխան պետություններ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը և սուվերենությունը։ Այսպիսով Ալմատայի հռչակագրով խորհրդային միության հանրապետությունների միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները դառնում են այլևս պետական սահման։ Ինչու եմ այդպես ասում, որովհետև Ալմատայի հռչակագրում արձանագրում է, որ այդ հանրապետությունները ընդունում են գոյություն ունեցող սահմաններ, այսինքն այդ պահին ինչ սահման գոյություն ունեցող սահման գոյություններ, նրանք այդ սահմանների անձեռնմխելիությունը ճանաչում են։ Եվ իհարկե այստեղ մի շատ կարևոր նրբություն կա, որ ես ուզում եմ ընդգծել, որովհետև մինչև Ալմատայի հռչակագրի ստորագրումից հետո և այդ հռչակագիրը և Ալմատայի հռչակագրի հետ կապված փաթեթները Հայաստանի խորհրդարանը վավերացրել է 1992 թվականին, Ադրբեջանի խորհրդարանը վավերացրել է ավելի ուշ, ստորագրումից և վավերացումից հետո տեղի են ունեցել շատ իրադարձություններ։ Բայց այս համատեքստում շատ կարևոր է արձանագրել, որ Պրահայում հոկտեմբերի 6-ին Ֆրանսիայի նախագահի և Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ Հայաստանը և Ադրբեջանը ըստ էության այդ բոլոր իրադարձություններից հետո վերահաստատել են, որ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Եվ երկրորդ կարևոր կետը, որ Ալմատայի հռչակագիրը պետք է դառնա հիմքը երկու երկրների միջև սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի, այսինքն սահմանազատման և սահմանագծման հիմքը։ Սա էլ շատ կարևոր սկզբունք է, ինչը այս համատեքստում նշանակում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացում ոչ թե սահման պետք է ստեղծվի, այլ Ալմատայի հռչակագրով հաստատված, վերահաստատված սահմանները պետք է արտահայտվեն գետնի վրա, քարտեզների վրա և գետնի վրա։ Սա առաջին ֆունդամենտալ պայմանավորվածությունն է։ Դրանից հետո հոկտեմբերի 30-ին ստորագրվել է Ռուսաստանի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ Եռակողմ հայտարարությունը, որտեղ Հայաստանը և Ադրբեջանը գրավոր հայտարարությամբ ընդունել են, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, սուվերենությունը,
Եվ հայտարարում են, որ հրաժարվում են ուժի և ուժի սպառնալիքի կիրառումից, և բոլոր հարցերը կլուծեն բանակցային ճանապարհով. Այս պայմանավորվածությունն է նաև հիմ դարձել, որ երրորդ ֆունդամենտալ սկզբունքի ձևավորման և ձևակերպման, որը նշանակում է, որ տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը, ապաշրջափակումը և միմյանց համար ճանապարհների բացումը տեղի կունենա երկրների ինքնիշխանության և իրավազորության հարգման շրջանակներում, և այդ սկզբունքն էլ նախորդ երկու սկզբունքների հետ արձանագրվել է մայիսի 14-ին և հուլիսի 15-ին Բրյուսելում տեղի ունեցած Եռակողմ հանդիպումների արդյունքում, ընդ որում բոլոր ինչի մասին ասում եմ, խոսքը հրապարակային փաստաթղթերի ներվերաբերվում։ Ինչ կապ ունես ամեն ինչը ձեր հարցի հետ։ Իսկ կապը հետևյալն է, որ ըստ էության Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ճարտարապետությունը և սկզբունքները համաձայնեցված են, և նախորդ տարեվերջին մեզ թվում էր, թե մենք շատ մոտ ենք ի վերջո վերջնական պայմանագրի տեքստի համաձայնեցմանը, բայց սկզբից Ադրբեջանը 3 անգամ հրաժարվեց մասնակցել տարբեր ֆորմատներով բանակցություններին, որից հետո նշանակվեցին Ադրբեջանում նախագահական ընտրություններ, և ըստ էության մենք այս կետի վրա ենք, և ենթադրում եմ, որ նախագահական ընտրություններից հետո մենք այս կետերի շուրջ կկարողանանք հասնել իմպլեմենտացիա, եթե քաղաքական կամք լինի, կարող եմ արձանագրել, որ Հայաստանի կառավարությունը, ինչպես նախկինում, ունի այդ քաղաքական կամքը գնալու մեր տարածաշրջանում խաղաղության կոնկրետ և Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման վերը նշված պայմանավորվածությունների հիման վրա։ Դա բավականին դրական է, բայց… Գիտեք, ես չէ, ներողություն եմ խնդրում, բայց այն, որ մենք այսքան ժամանակ ենք կորցրել, դա այդքան էլ դրական նշան չի, որովհետև տեսեք, մենք հունիսի 1-ին Քիշնևում տեղի ունեցավ հնգակողմ հանդիպում, որին մասնակցում էին Ֆրանսիայի նախագահ, Գերմանիայի կանցլերը, Եվրամիության խորհրդի նախագահ, Ադրբեջանի նախագահ և ես, և որտեղ պայմանավորվածություն ձևակերպվեց և դա գրավոր հրապարակվեց, որ այդ ֆորմատով հաջորդ հանդիպումը տեղի կունենա Գրանադայում 2023 թվականի աշնանը, բայց Ադրբեջանը հրաժարվեց ըստ էության այդ հանդիպմանը մասնակցել, որտեղ այդ համատեքստում ձևակերպվեց, որ հաջորդ հանդիպումը տեղի կունենա հոկտեմբերի վերջին Բրյուսելում Եռակողմ ձևաչափով, Ադրբեջանը էլի հրաժարվեց այդ հանդիպմանը մասնակցել, և եթե սրան գումարում ենք նաև այն իրադարձությունները, որոնք տեղի ունեցան Լեռնային Ղարաբաղում, նախ ռազմական հարվածներ հասցվեցին Լեռնային Ղարաբաղին, և ըստ էության հայաթափվեց Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ էթնիկ զտումների հետևանքով, և պարզապես ես ձեր կոնկրետ հարցին պատասխանեցի, կենտրոնանալով ձեր հարցի բուն բովանդակության վրա, բայց ինչու ընդհատեցի ձեր հարցը դրական հնչելու կետի վրա, որովհետև երբ այս իրադարձությունները իրար կողքի ենք դնում, Հայաստանում օրինակ կան վերլուծաբաններ, որոնք կարծում են, որ այս ամեն ինչը նշանակում է, որ Ադրբեջանը քայլ-քայլ նահանջում է և հրաժարվում է միջազգային հարթակներում և մեր միջև ձեռք բերված պայմանավորվածություններից։